Հարցս պաշտպանության նախարարին է վերաբերում 2021 թվականի մայիսի 18-ին Պարտադիր ժամկետային զինծառայող Նորիկ Մկրտչյանը Փարիզ բուն իմաստով անհետացել է մարտական դիրքերից 2021 թվականի մայիսի 24-ին ռազմական ոստիկանության կողմից հարուցվել է քրեական գործ հայտարարվել է միջպետական հետախուզում Մինչև այս պահը Նորիկ Մկրտչյանը չի հայտնաբերվել, ընտանիքի հետ կապ չի հաստատվել, ինչը փաստում է նաև Մկրտչյանի մոր դիմումներով ուղված պաշտպանության նախարարությանը։ Նորիկ Մկրտչյանի անմիջական կամ ուղղակի հրամանատարներից համաձայնագիրներից որևէ մեկը քրեական գործով չի անցնում որպես մեղադրյալ կամ կասկածյալ ներգրավված չի։ Մեկ այլ դեպք, երկրորդ այսպիսի միջադեպով 2021 թվական նոյեմբերի 12-ին Այսինքն երկու ամիս առաջ այս դեպքներ, առաջին դեպքը մոտ 9 ամիս առաջ, ադրբեջանական սահմանի ուղղություններից մեկով կրկին մարտական հենակետերից մեկում կորել է արդեն այս դեպքում պայմանագրային զինծառայող։ Այս պահի դերությամբ նրա գտնվելու վայրի հետ կապված որևէ տեղեկություն չկա։ Ու կոնկրետ անձիանուն ազգանունը կա, ուղղակի ընտանիքի հետ կապ դեռ չեմ հաստատել, դրա համար անուն ազգանունը չեմ հնչեցնում։ Անկախ այն հանգամանքից, թե ինչ հոդվածներով են քրեական գործեր հարուցվել են, թե չէ, մեր զինծառայողների անհայտ պայմաններում անհետանալը արդեն իսկ խոսում է իրավիճակի լրջության մասին։ Եթե առաջին զինծառայողի դեպքում եղել է պաշտոնական հաղորդագրություն, իսկ վերջերս այդ մասին խոսել է նաև նրա փաստաբանը, ապա երկրորդ դեպքում նույնիսկ պաշտոնական հաղորդագրություն չի եղել։ Փաստացի մեր երկու զինծառայողները չկա եւ նրանց ճակատագրի մասին, որքան ես եմ հասկանում, դեռ ոչինչ հայտնի չէ։ Առաջին հարցս հետեւյալն է. ինչ հարասարակ հայտնի պաշտպանության նախարարությանը վերնուշյալ երկու զինծառայողների անհետացման հանգամանքների մասին, արդյոք ձեռնարկվել են հնարավոր բոլոր միջոցները գործի հանգամանքները բացահայտելու եւ զինծառայողներին հայտնաբերելու համար։ Իդեպ նաև պարզաբանեք, թե ինչի երկրորդ անհետացման դեպքի հետ կապված պաշտոնական հաղորդագրություն չի եղել։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, եթե չեմ սխալվում, դուք եք գրությամբ դիմել նախարարություն եւ մենք ի պատասխան ձեր գրության արձագանքել էինք որ բոլոր գործերը քնվում են քնչական կոմիտեում եւ ուղղորդել էինք քնչական կոմիտե։ Ամեն դեպքում այդպիսի գրություն մեր կողմից դուրս է եկել, գուցե դեռ չեք ստացել։ Ավելի մանրամասն դեպքերի առնչությամբ պատրաստ եմ քննարկել ձեզ հետ հանդիպման ժամանակ այլ նորություններ կամ այստեղից բարձրաձայնելու նոր բան չեմ կարող ասել։ Մնացածը քնչական կոմիտեի շրջանակներում կարող եք ստանալ ինֆորմացիան, նորից են կրկնում, հանդիպման ժամանակ ավելի մանրամասն կարող ենք խոսել։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես ստացել եմ ձեր պատասխանը, որտեղ կա միայն հաստատումը, որ տվյալ զինծառայողը անհետացել է։ Եվ երբ այս միջադեպերը նաև համատության մեջ են դնում եւ նաև գումարում ենք այս ամենին 2021 թվականի ընթացքում գերեվարված զինծառայողների խնդիրը, ոչ մարտական պայմաններում մահացած կամ վիրավորում ստացած զինծառայողների հարցը, ապա ուղերձային առումով բավականին մտահոգիչ ազդակներ են փոխանցում զինված ուժերում առկա իրավիճակի մասին։ Այս պայմաններում եւս մի քանի հարցադրումներ են առաջ գալիս։ Առաջինը խնդրում եմ ներկայացնել, թե քանի ոչ մարտական կորուստ ենք մենք ունեցել 2021 թվականի ընթացքում։ Երկրորդ հարցով ձեր գերատեսչությունը ունի ուսումնասիրություն ոչ կանանդրական հարաբերությունների հետևանքով մահացած զինծառայողների դեպքերի դրդապատճառների մասին։ Եվ երրորդը, եթե ունեք պատճառը հետևանքային կապի մասին վերջնական վերլուծություն, ապա ինչ ուղղություններով եք աշխատում կանխելու կամ էականորեն նվազեցնելու նմանատիպ միջադեպերը։ Պարոն Աբրահամյան, ինչպես հասկացա, այդ հարցերը հնչում են հետո գրավոր արձագանք ստանալու համար, որովհետև դուք ցուցանիշների մասին եք խոսում, ես հիմա պատրաստ չեմ ձեզ ներկայացնել ցուցանիշներ։ Այո, կան մտահոգիչ բազմաթիվ հանգամանքներ, դեպքեր,
որոնք տեղի են ունեցել 21 թվականի ընթացքում, ավելին ասեմ, դուք խոսեցիք մի շրջանի մասին, որը իմ նախարար լինելու ժամանակաշրջանին չի վերաբերում, բայց իհարկե նաև իմ պատասխանատվության դիտում է։ Ես հետամուտ եմ յուրաքանչյուր դեպքի առնչությամբ, մանրամասն քննությունը որպեսզի իրականացվի, ինտենսիվ աշխատում եմ քնչական մարմինների հետ, այսինքն չկա հարց, որ պետք է ծածկել, չկա հարց, որի մասին չպետք է խոսել, բայց պետք է խոսել այն դեպքում, երբ կան արդեն պարզված հանգամանքներ, այսինքն ես այս ամբյոնից չեմ կարողանել հայտարարություններ կամ վերել որևէ պնդում, որը դեռևս հաստատված չի, այսինքն հարցից չեմ խուսափում, պարզապես չկա հստակ պատասխան, այդ իսկ պատճառով այս ամբյոնից նոր բան ասել չեմ կարող։ Ինչ վերաբերում է վերլուծությանը, իհարկե կա վերլուծություն, ավելին ասեմ, այդ վերլուծությունը դեռևս իմ կողմից հաստատված չէ, որովհետև այն ինձ դեռևս չի բավարարում, բայց նաև սա այնպիսի աշխատանք է, որը պետք է երկար ու տքնաջան աշխատանքի արդյունքում վերհանել, որպեսզի բոլոր խնդիրները բոլորիս համար ակնհայտ լինեն։ Պատճառը հետևանքային կապերը բազմաթիվ են, պրոբլեմները պատճառը հետևանքային շատ են, սկսած հոգեբանական խնդիրներից, հետպատերազմյան իրավիճակով պայմանավորված, պայմանավորված բանակի առնչությամբ բաց հրապարակումներից, իդեպ, որին շատ ջերմ նպաստում է մամուլը, մեր ընդդիմադիր գործիչները, այսինքն են խնդիրները, որոնք կարելի է համատեղ լուծել, դրանք դառնում են բոլորի սեփականությունը, այդ թվում նաև հակառակորդի սեփականությունը, և առիթից օգտվելով ես ուզում եմ կոչ անել մեր ընդդիմադիր խմբակցության գործընկերներին, հասարակությանը, բանակի մասին ինֆորմացիայով կիսվելիս հետևողականորեն ցուցաբերելու զգուշավորություն, որովհետև ձեր անզգուշ փոքրիկ քայլը կարող է ճակատագրական հետևանք ունենալ մարդկանց, և իհարկե նաև հետևանք ունենալ բոլորիս համար ու երկրի համար։ Շնորհակալ եմ։